Վերջի ես կադրը ոնց որ Սարյանի կտավներից լիներ, տեսար։ Ես ուզում էի տեղափոխվել այդ դրամատրության մեջ։ Ինձ թվում է դու մենք վաղուց այդ դրամատրության մեջ ենք, արվեստի մեջ ենք կամ արվեստը մեր մեջ հարաբերական է կճշտենք դեռ, բայց ինչ վերաբերվում է արվեստին կամ առասարակ արվեստը մեր շուրջ, ախր դուք չեք հասկանում ինչ եմ ես այսպես խոսում, որովհետև արվեստը այս բանը մեր շուրջն է, այո, մեզ շրջապատում է։ Տաղանդավոր մարդիկ են մեր տաղավարում եւ խոսելու ենք մի շատ գեղեցիկ ներկայացման մասին։ Ավելի մանրամասն արդեն կներկայացնեմ գործընկերին։ Մենք արդեն առիթ ունեցել ենք մեկ անգամ մեր հեռուստադիտողներին հպանցիկ ասելու, որ հունիսի 6-ին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի է ունենալու պրեմիերը։ Խոսքը Ժաննա Դարկ ներկայացման մասին։ Որը ի՞նչ խոսում դրա մասին։ Եվ խեղճ աղջկան վառեցին, այրեցին հրապարակում։ Հենց այդ թեմայով էլ հիշել էինք ներկայացումը եւ հիմա Վանաձորից եկել են մեր գործընկերներ, ընկերները եւ խոսելու ենք ներկայացման ստեղծագործական ընթացքի եւ արդեն արդյունքի մասին։ Մեր տաղավարում է ներկայացման ռեժիսոր Գալյուստ Ներսիսյանը, բարի լույս, եւ դերասաններ Մարիամ Ղևոնդյանն ու Կորյուն Եսայանը, բարի լույս։ Բարի լույս։ Դες սկսեցինք, ո՞նց եք։ Լավ, լավ։ Այն ակտիվ խոսակցությունը, որ քիչ առաջ ունենք, հիմա փորձել ենք նաև հանդիսատեսների հետ հեռուստատեսների հանդիսատես։ Դե նորմալ է, որ մենք երբեմն շփոթում ենք հեռուստատեսային հանդիսատեսի, չնայած նույն մարդիկ են, մի ասպա պապային է շատ ցույց թե մամային։ Հիմա նույն բանն է։ Մեր հանդիսատեսը լավագույնն է, այո։ Մեր հանդիսատեսը Վանաձորի։ Մեր հանդիսատեսը առհասարակ։ Ամբողջ հայաստանը, այո։ Կամ կապ չունի, այս դեպքում արդեն վերջի ժամերում զբոսաշրջիկները շատացել են, մեր օտարերկրացի բարեկամները եւ ընկերները շատացել են, այս դեպքում մերը ավելի շատ։ Մենք չենք սահմանազատում, մենք ասում ենք հայ հանդիսատես։ Շատ լավ, միտքը երբ ծնվեց, ինչի համար հենց Ժաննա Դարկ, ինչի հենց այդ թեմային փորձեցիք անդրադարձ կատարել եւ ինչու՞ նկարանում ձեր ֆենոմեն լինելը, որ դուք կար ժամանակահատվածում եք այսպես ներկայացումներա, որ տենց պրեմիերաները որ դուրս են գալիս։ Ինտրիգային հարցերը սկսվեցին։ Ահա։ Նախ շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ այս ներկայացումը ինչ որ չափով պատգամ էր մեզ համար, որովհետև երբ կյանքից հեռացավ մեր վարպետը, խոսքը Վահե Շավերդյանի մասին է, եւ նա մեծ ցանկություն ուներ, որ Հովհաննես Աբելյանի թատրոնում անպայման լիներ այս ներկայացումը։ Եվ իհարկե շատ շնորհակալ եմ թատրոնի գլխավոր ռեժիսորին Սարգիս Մանուկյանին, ով միանգամից արձագանքեց եւ մենք որոշեցինք կատարել վարպետի ցանկությունը եւ սկսեցինք արագ աշխատանքները մեծ ստեղծագործական թիմ, որը որ աշխատեց ներկայացման վրա։ Եթե թույլ կտաք օգտվելով առիթից, ուզում եմ շնորհակալություն հայտնել, քանի որ ես հրավիրյալ ռեժիսոր եմ, պետք է ասեմ, որ ես հարազատ թատրոնում եմ, հարազատ ընտանիքի պես ինձ ընդունել են մեզ, ինձ եւ Կորյունին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր թատրոնի աշխատակիցներին, սկսած ռեկվիզիտի աշխատակցից, Տիկին Էմայից, Տիկին Սուսաննայից ռեկվիզիտ, եւ իհարկե կոստյումները Տիկին Սուսաննան է, նշենք մեր բուտաֆորին Տիկին Անահիտին, քանի որ թիմը շատ մեծ է, կներեք, բայց մենք միշտ ուղի չի հերիքի օգնի օգնանք։ Կներեք, բայց չի ասենք բոլորի աններին, բոլոր կանանց եւ բոլոր տղամարդկանց, բոլոր այն բոլորից խմբին ասենք։ Լավ, ասենք այսպես, թատրոն։ Աբելյանցիներին շնորհակալություն։ Աբելյանցիներին շնորհակալություն, այո։ Իսկ հիմա բայց գալուստը չի վերջանում։ Այո, հա։ Հիմա գանք ԵԿԵՊ-ի, որ այո, վարպետի մեծ ցանկությունն էր եւ այո։ Աստված առաջ, ես վստահ եմ, որ մեծ հաջողություն եւ երկար կյանք է ունենալու հաստատ ներկայացումն էլ, բայց ո՞նց եղավ, որ այն ֆենոմենը հիշում եք, չէ՞, որ ասում։ Այո, այո։ Ո՞նց ստացվեց, որ այդքան կարճ ժամանակահատվածում կարողացանք հասնել այս նման արդյունքի։ Գիտեք, ես իզուր չէ, որ անուններ էին նշում, այդ անունների մեջ են նաեւ դերակատարները։ Իզուր չէ, որ նշում են, ուսք մեջ արագ։ Իկին, նվարդին ես որ ասա, իկին ալվարդին ես դա ասա։ Դուք այդպես ասում եք, թող բայց եթերը կարճ լինի, բայց շնորհակալությունը տեղավորվի, որովհետև այդ մարդիկ մեծ աշխատանք են կատարում, իդեմս իմ դերասանների, որովհետև առանց նրա չէր կարող լինել այս ամենը, դրա համար իրենց տաղանդի շնորհիվ գործը այդպես արագ ընթացավ։ Ես հասկացա, ոչ միայն Վահե Շավերդյանի հետ անցկացրած այդ աշխատանքային տարիները, իր ձեռագիրը, իր կրթությունը, անցած ճանապարհից այդ փորձն է փոխանցվել, այլ նաև դերասաններին ու գործընկերներին մեծարելու
այն ունակությունը, որը ուներ վարպետը եւ կարողանում էր միշտ գնահատել այդ աշխատանքը ու անընդհատ խոսել շուրջը գտնվող կուլիսներում աշխատող մարդկանց մասին, եւ Վահե Շավերդյանն էլ սիրում էր տարբեր թատրոններում բեմադրություններ անել, նոր մարդկանց, նոր դերասաններ բացահայտել ու երբեմն X թատրոնից մյուս թատրոն կամ հենց Վանաձոր հրավիրում էր դերասանների եւ ինչպես եղավ Կորյունի Վանաձոր գալը ու աշխատանքը։ Դրա համար պետք է շնորհակալություն հայտնեմ ռեժիսորին Գալուստին, ով այսպես շատ համառորեն երկու վոդկա մեկ կոշիկի մեջ դրած ինձ համոզում էր, որ ես պետք է գտնվեմ այս ներկայացման մեջ, քանի որ այս դերը ինձ համար է կարծես թե գրել Լևանդովսկին, ու այսպես մանիպուլյացիաների ամբողջ համառորեն նենգաբար ստում է, որովհետև այդպես չի եղել, նա անընդհատ ցանկանում էր, որ նա խաղա այս ներկայացման մեջ, ես էլ չէի ցանկանում։ Գալուստ, այս տաղավարումը միշտ չէ, որ մարդիկ հայտում են։ Հիմա այս տղեն ուզում է մի քիչ ու մի քիչ փորձիկ ռեժիսորը, մի քիչ բաց սցենարով, բայց ռեժիսորը էր անում։ Այսպես մանիպուլյացիաների գործիքը դա դժվար երկար ժամանակ պահանջվեց, որ համոզեցին ձեր գրաֆիկի ձեր առօրյայից կտրեցին, դուք ժամանակ հատկացրեցիք տաղանդավոր ռեժիսոր Գալուստին եւ վերջի-վերջո համաձայնություն տվեցիք, այստեղից այստեղ եք ասել շարունակ։ Լավ, իրականում կատակ էր ամենը։ Սկսենք։ Մենք դերերով փոխվել էինք, այսինքն ես էի համոզողի դերում։ Շնորհակալ եմ ամեն դեպքում Գալուստին, որ այդ հնարավորությունը ինձ տվեց, վստահեց ինձ այդ դերը։ Ինչպես նաև շնորհակալ եմ թատրոնին, թատրոնի գլխավոր ռեժիսոր Սարգիս Մանուկյանին եւ տնօրեն Լուսինե Սահակյանին, որ ինձ այդ հնարավորությունը տվեցին պետական դրամատիկական թատրոնում առաջին իմ բեմելը նշելու, ու իմ համար շատ կարևոր թատրոնում, հենց իմ վարպետի թատրոնում։ Ու այսպես։ Սպասենք, տեսնենք պրեմիերայի եւ Վանաձորցի հանդիսատեսների արձագանքը ինչպես կլինի։ Մարիամ, այո, խոսենք ինչպես եկավ նոր ռեժիսոր ձեզ համար եւ որոշեց բեմադրել Ժաննա Դարկ, ինչպես ընդունեցիք այս առաջարկը եւ այդ բավականին ակտիվ ու արագ ստեղծագործական աշխատանքը արդյոք հեշտ է ձեզ համար։ Ու այն էլ Ժաննա, հասկանում եք։ Եվ այն էլ Ժաննա։ Հա, ենթադրելի է, որ Ժաննա Դարկ խաղալ բավականին դժվար կլինի եւ ներկայացում բեմադրելը նույնպես, բայց հավատացնում եմ, որ Գալուստի նման տաղանդավոր, ինչպես ասեցիք, դերասանամեծար ռեժիսորի հետ աշխատելը իսկապես նախաճելի է եւ իսկապես պես հեշտ է, ինչպես ստացվեց, բավականին հեշտ, ինքը եւ սեղանի շուրջ աշխատանքների ժամանակ եւ բեմական աշխատանքների ժամանակ այնպիսի մթնոլորտ էր ստեղծել, որ ինքնստինքյան մարմինը, ձայնը, հոգեվիճակը քեզ տանում էր, որպեսզի ստեղծես կերպարդ, դրա համար ես իրեն շատ շնորհակալ եմ եւ մենք ունեինք տեսարան, որտեղ ես ինձ բավականին անհարմար էի զգում, չգիտեի ինչ զգամ, ինչպես անեմ, ինչպես շարժվեմ, ինքը դա նկատել էր եւ փոքրիկ պրագոնների ժամանակ ինքը ասում էր՝ դա անցանք, կարող ենք չխաղալ հիմա, կստանանք, ես վստահ եմ, որ կստանանք, այն վստահությունը եւ հավատը, որ ուներ դերասաններից նկատմամբ, դա ստիպեց, որպեսզի ստանանք շատ մեծ կհնչի, որ իսկապես հզոր ներկայացող, մի քիչ գլուխ գովանք։ Ինչի, ես վստահ եմ, որ դա ամենը շատ տեղին է։ Վերջը ստացվեց, այդ որ ասում եք, անցնում եք այդ տեսանը, անցնում եք, անցնում եք։ Հա, ստացվեց, բայց առանց իրեն։ Այո, առանց։ Մենք դերասաններով, ի դեպ, պետք է նշեմ նաև, որ ինքը ներկայացման մեջ հորինված կերպար է բերել, ուրվական, որը խաղում է մեր շատ սիրելի դերասաններից մեկը, Արման Կոլոսովը, ի դեպ, շատ լավ խաղընկեր է։ Շատ լավ խաղընկեր է, մենք այդ տեսարանում երկուսով էինք, չենք գտնում ինչ պետք է անենք, Գալուստը Վանաձորում չէր, որոշեցինք հանդիպել, խոսել, մի քիչ էլ բեմադրել։ Այո։ Այ-այ-այ։ Դե հավանությունը ստացել ենք տեսարանի։ Դա խոսում է նրա մասին, որ կազմը պրոֆեսիոնալ է եւ աշխատանքը թիմային է եւ ստեղծագործական աշխատանքը հենց այդպես է ծնվում։ Երբ դերասանները իրենք են աշխատում, իրենց կերպարի այդ առումով իհարկե պետք է նշեմ Մարիամ Ղևոնդյանի աշխատանքը իսկապես հսկայական է, սկսած մազի ձևից մինչև հոգեվիճակ, նա շատ ջանասիրաբար աշխատանքով հասել է արդյունքի։ Ներկայացումը ինչքան է տևողությամբ։ Ժամ 15 րոպե։ Մեկ գործողությամբ։ Այո, մեկ գործողությամբ։ Ներկայացումը դե մի քիչ գուցե վաղ է դրա մասին խոսել, բայց ամեն դեպքում արդեն ձերը զրուցելուցել ու ձեզանից ստանալով է նույնիսկ ձեր էներգետիկայով, վստահ եմ, որ հաստատ մեծ հաջողություն են ունենալու։ Պարզապես Վանաձորից դուրս կգա։
շրջագայության։ Ինչ է, ենթ հատրություններ կան, թե չէ, կամ կարող ենք մի քիչ ասել, որ Իտալիայից են կանչում, հիմա մի քիչ զբաղված են։ Ճիշտ ասած շատ են հրավերները դրսից, մենք չենք հասցնում։ Վերջերս չեկանք միացան։ Ճիշտ ասած վաղ է դրա մասին խոսելը, ճիշտ նշեցիք, մենք չենք շտապում, թող ներկայացումը կայանա, սկսի քայլել, իհարկե։ Եթե հարմար առաջարկ լինի, պատրաստ եք։ Կարծում եմ այո, որովհետև քանի որ պետական թատրոնն է եւ թատրոնն է որոշում, ինձ թվում է իհարկե այո։ Շատ լավ։ Չմոռանանք նաեւ այնքան եւ չմոռանանք նաեւ նշել մեր լուսային ձևավորումը, որ նույնպես դերակատարում է, որը աշխատանքը կատարել է Աշոտը եւ Դավիթը, երաժշտական ձևավորումը Արեն Օսիպյանն է։ Նաև ունենք մարքեթինգային թիմ, որը որ շատ լավ կատարել է աշխատանքները, ի դեմը մեր գրաֆիկ դիզայների Ելենա Արաքելովայի, աշխատել է Արսենը, Թաթուլը, Գորը Փելեշյան, իրենց էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել, օգտվում եմ առիթից։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես վստահ եմ, որ եթե շուտով ժամը 11:01-ն գանք, մենք ասել ենք, թե ցույց կողքից գամ ստկալ է, ես մտածա ասեմ շնորհակալություն նաև այս պապիկին, որ նա ախր շատ լավ եմ հասկանում, սա սարկազմ կամ կատակի չի վերացենք, բայց ամեն կամ դուք չեն կալիք, էլի, բայց սա իրականում շատ տեղին է, երբ որ դու չես ուզում ոչ մեկի մոռանաս, որովհետև ամեն մեկի դերակատարումը թատրոն եւ առասարակ այդ մեծ աշխարը շատ կարեւոր է, որ ամեն մեկի ներդրումը դա աննկարագրելի աշխատանք ու շնորհակալություն է պետք, որ անընդհատ ասել։ Իսկ հիմա լավ, գանք էլի, ես էլ դարձած, ես գարուսն ինձ էլ սկսեց կամոս, որ շնորհակալություն եմ ես, բայց ես անընդհատ ուզում էի ասել, հենց սկսեցիք խոսել հյուրախաղերի մասով, ձեր գործընկերները, մասնավորապես Գոռ Փելեշյան, ով կադրից այն կողմ է գտնվում հիմա, արագ-արագ այսպես գլխով էր անում, հավաստիացնելով Արման Սականյանը, այո, ողջույնները, եւս մեկ անգամ ձեզ էլ, նրանք հավաստիացնում էին, որ շատ շուտով հյուրախաղեր կլինեն, մենք էլ կհետևենք ներկայացման հաջողությունների, ներկայացման առաջնախաղը լինելու է հունիսի 6-ին։ 6-ին եւ 24-ին, ժամը 19:00-ին, սիրով հրավիրում ենք ձեզ էլ, համեցեք, նայեք ներկայացումը, հետո արդեն կխոսենք։ Հետո արդեն կզրուցենք ավելի։ Շտապեք, որովհետեւ ես վստահ եմ, որ շատերը արդեն համոզվեցիք, որ ստացված եւ լավ խորը ներկայացում է համենը դեպս լինելու, ես վստահ եմ, որ դուք էլ արդեն համոզվեցիք, որ ստացված լինելու, հետևաբար պետք է ֆիքսենք հունիսի 6-ը եւ ամսի 24-ը, ճիշտ է, եթե չհասցնենք, հետո գալուսնի տեղը արդեն գիտենք, խնդրին հերթական անգամ կամ գուցե թատրոնի ղեկավարության հետ միշտ որ մի կերպ համաձայնության կանք եւ ես ներկայացում եմ ավելանա։ Մենք ներկայացում ենք ավելանա։ Մեզ մնում է ասել ձեր շատ շնորհակալություն, շատ հաճելի հյուրեր եք դուք ու շատ դրական էներգիա ունեք, որը որ շատ ողջունելի, հաճելի է ձեզ հետ առավոտը։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ լավոր ենք մաղթում։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն մայթան Նորենին, Դուսինե Սահակյանին եւս Սահակյան մարդ չենք մոռացել։ Չէ, եթե մոռացեք, առաջարկումը մենք կասենք, շուտով մենք էլ ունենք փոքրիկ անոնս հայտնելու։ Ասենք այդ ընթացքում դուք մտածեք։ Իմ դերասաններին Մարիամ Ղևոնդյան, Կորյուն Եսայան, Արման Կոնոս, Արմինե Վերմիշյան։ Հա։ Իսկ մենք ինձ ձեզ առաջարկում ենք, որ հենց այս պահին դիտենք անոնս Մայր երկրորդի մասին է խոսքը գնում, այսօր ժամը 22:40։ Դիտենք անոնսը, կվերադառնանք, տեսնենք գալուստը ում էր մոռացել, մենք որ անպայման լրացնենք այդ բացը։